Մի դարավոր կաղնու տակ խոզը ագա ու անհագ, այնքան կաղինը զղջվեց, որ ցած ընկավ ու փռվեց, զարթնեց քնից ու տակից, ծառը փորեց արմատից։ Ի՞նչ ես անում, այ անգետ, ագռավն ասաց վերևից, խաղ ես անում ծառի հետ, կչորանա արևից։ Չորանում է, չորանա, ինձ ինչ օգուտ զորանա, միայն կաղին ունենամ, ուտեմ, պառկեմ, գիրանամ։ Այ ապերախտ կենդանի, ով քեզ նման վիզ ունի, իր կույր աչքով չի տեսնի, որ կաղինը հյութալի, լոկ այս ծառն է քեզ տալիս։ Ագռավ ասաւ խոզուկին, ընկավ գլուխ կուզիկին։